Ժողովուրդ ջան, բարև ձեզ, ձեր հետ Աննա Արեգը, և այս վիդեոյի ընթացքում ես ձեզ կցույց տամ իմ Minecraft-ում սարքած տունը։ Հիմա գնանք ցույց տամ ձեզ։ Նայեք, այս սենց տուն ա, ստեղով այսպես մտնում ես, այս դուռը հաշվեք չկա, ուղղակի սիրունության համար դրել եմ, հեսա կասեմ խի, ստեղից մտնում ենք, այստեղ պեչկաներն են, ստեղ դարբինանոց ա էսի, ստեղ իրա վեշերն են, վերստակ, բան էս լույսը դրել եմ, որ ավելի լուսավոր լինի, ստեղից չեն մտնում, որտեվ նայեք, ստեղից մտնում ես, սենց տեղ ա, հա, ստեղ գաղտնի սունդուկներ են, հեսա ստեղ մի քիչ բաներ արդեն դրել եմ, վերև ես բարձրանում, ստեղ արդեն քնելու տեղն ա, օ, ժիտել ա մտել մեր տուն, լավ թող մնա, հեսա ստեղ երկու հոգի կարան քնեն, գյուղընկից եմ սարքել, որ ով ուզի գա ու ինչ ուզեմ գնամ ու վերցնեմ գյուղացիների մոտից, ճիշտ ա, հիմա կասեք Նարեկ ջան, բանը, դու выживанияով չես, դու կրեատիվով ես, կարաս ամեն ինչ վերցնես, բայց ես ուզում էի выживания խաղալ, բայց էս սերվերում չգիտեմ ոնց ես выживания խաղամ, էս Minecraft-ի անունը Pojav Launcher ա, կարա Google-ով քաշեք, և այս տունը ումից նայել և սովորել եմ սարքել, հեսա արդեն ձեր վերևում, էկրանի վերևում կցույց տա, իրա ալիք մտեք և YouTube-ով իրա ալիք մտեք և նայեք, ինքը լիքը տներ ա սարքում ու ձեզ ցույց տալիս ոնց ա սարքում, հեշտ ա սարքելը։ Ստեղ սենց, ստեղ կրակելու, մրակելու, սպավն գնալու տեղ եմ սարքել, էս դեռ հələ պատրաստ չի։ Եվ այս վիդեոյի համար այսքանը, պակա-պակա։